Լինել Արցախում եւ չայցելել Քարինտակ նշանակում է տեսնել Արցախը, բայց չզգալ Արցախցու մարտական ոգու ամբողջ զորությունը։ Պատմական Շուշիին ամենամոտ գյուղը Կարկարգետի ձախափին գտնվող Քարինտակն է։ Այն շատ հին պատմություն ունի։ Հիմնվել է Բերդաձորի գավառի Խծաբերդ և Դիզակի գավառի Թաղլար գյուղերից տեղափոխված գերդաստանների կողմից, ովքեր չեն ցանկացել խաներին տուրք վճարել, ինչի արդյունքում քրդական ցեղերից մեկի խանը սարսափելի պատերազմներ է վարել նրանց հետ, բայց ամեն անգամ մատնվել է պարտության։ Արցախյան հերոսամարտի տարիներին էլ գյուղն ադրբեջանցիների կողմից է ենթարկվել բազմաթիվ հարձակումների, բայց անառիկ է մնացել ու դարձել հերոսական պայքարի օրինակ Շուշիի ազատագրման տարեգրության է 1991 թվականի դեկտեմբերի 14-ին, այնուհետև 28-ին ադրբեջանցիները հարձակվել են գյուղի վրա, հանդիպելով դիմադրության նահանջել են։ Սակայն 92-ի հունվարի 26-ի գիշերը նրանց հաջողվել է գրոհել գյուղը։ Ավելի քան 250 ադրբեջանցի միաժամանակ շրջափակում է գյուղը և տեղացիներին բնաջնջելու նպատակով հարձակվում է գյուղացիների վրա։ Այդ օրն Արցախի Քարինտակ գյուղում անզիջում կամքն ու հերոսական ոգին խառնվել էին իրար։ Քարինտակցիները, Կարոն, Նորիկ, Անուշավանն ու մյուսները գյուղի լեգենդար հրամանատար Վաղարշակ Արուշանյանի առաջնորդությամբ, արհամարելով վերևից տեղացող թշնամու գնդակների անձրևը, զենք ու զինամթերքը հասցնում են դիրքեր։ Շուշիի երախում մաքարող քարինտակցիների կողքին էին նաև դաշնակցության Արտաշատի Թալինի ջոկատների մարտիկները։ Ավելի քան 12 ժամ մարտից հետո ադրբեջանական կողմը նահանջում է, թողնելով զենք ու զինամթերք, կրելով բազմաթիվ մարդկային կորուստներ։ Հենց այդ պատճառով ադրբեջանցիները սկսում են գյուղն անվանել Արյունոտ Ձոր։ Երբ ոտք ես դնում Քարինտակ, հասկանում ես հայրենիքի զորությունը, զգում հողի և բնության կանչը, ազատագրված տարածքի շունչն ու Քարինտակցու չընկրկող բնավորությունը։ Ընկալում ես, որ այստեղ յուրաքանչյուր քար, ծառ, ժայռ, սար իր մեջ ամփոփում է ազգիդ հսկայական պատմությունը։